Շնորհակալ եմ շատ գեղեցիկ ներկայացնելու համար։ Վստահ եմ կփաստեք շատերդ, որ ցավոք սրտի մեր երկրում մեր երիտասարդները բախվում են բազմաթիվ խնդիրների, այդ թվում նաև կրթական ոլորտում։ Մեր երկիրը ոչ միայն պետք է գրավիչ լինի Սփյուռքում բնակվող երիտասարդների համար, այլ նաև պետք է գրավիչ լինի մեր այստեղ բնակվող երիտասարդների համար, որպեսզի երիտասարդները իրենց զգան գնահատված եւ չցանկանան այստեղ կրթությունն ավարտելուց հետո լքել մեր երկիրը։ Իհարկե նորություն չեմ ասի, բայց ցավոք սրտի կրթական ոլորտում մեր երիտասարդները իրենց չեն զգում գնահատված, քանի որ տարիներ շարունակ բարձր առաջադիմություն ունեցող բազմաթիվ հազարավոր երիտասարդներ ցավոք սրտի իրենց կրթությունը թողնում են կիսատ, քանի որ ունենում են վարձավճարների խնդիր եւ պետության կողմից հավուր պատշաճի չեն լինում ուշադրության կենտրոնում, որպեսզի գնահատվի նրանց կրթությունը եւ արդեն տարիներ հետո ձեռք բերած գիտելիքները օգտագործվեն մեր երկրի բարօրության համար։ Նաեւ գնահատված չեն զգում իրենց այն առումով, որ կրկին բարձր առաջադիմություն ունեցող հազարավոր երիտասարդներ տարիներ շարունակ ստանում են մոտավորապես 5000 դրամ կրթաթոշակ, ինչը մեղմ ասած անարդար է։ Երիտասարդները մեր երկրում ցավոք բազմաթիվ անարդարությունների հետ են առերեսվում եւ ինչն էլ պատճառ է դառնում, որ իրենց ապագան չտեսնեն այստեղ մեր երկրում։ Մենք ամեն հնարավորը պետք է անենք, որ մեր երիտասարդները մնան այստեղ եւ ինչու ոչ նրանց կրթությունը դարձնենք անվճար, քանի որ մեր պետությունը ունի այդ հնարավորությունները նոր ներդրումների հաշվին ուսանողներին տալ հնարավորություն, որպեսզի ուսանողը զգա կարևորված է ոչ թե ամեն տարի վճարվող վարձավճարը, այլ նրան տրամադրվող արժանապատիվ եւ որակյալ կրթությունը։ Առաջարկ Հայաստանին երիտասարդական մրցույթի մասին եմ ուզում խոսել։ Իհարկե գիտեք բոլորդ, որ մշտապես երիտասարդները եղել են մեր թիմի եւ մեր թիմի առաջնորդի ուշադրության կենտրոնում, բայց երբ վերջերս հայտարարվեց Առաջարկ Հայաստանին երիտասարդական մրցույթը, տևական ժամանակ երիտասարդների կողմից չենք ստանում հայտեր ու հետաքրքիր էր, թե ինչն է պատճառը, բայց երբ մի առիթով երիտասարդներից մեկը պարոն Ծառուկյանին հարց տվեց, արդյոք արդարացի է լինելու որոշումը հաղթողների մասով եւ ստացան վստահ պատասխան, շատ կարճ ժամանակում մենք հատեցինք 500 հայտի սահմանը։ Սա ինչի մասին է խոսում, որ երիտասարդները ունեն ուշադրության կարիք եւ երբ տալիս ենք երիտասարդներին հենման կետ, նրանք իզորու են շրջել աշխարհը եւ մեր ծրագրային դրույթներում բոլորային կետերը, որոնք ներկայացված են երիտասարդների համար, հենց ամենակարևորը նա է, որ ներկայացվել է հենց երիտասարդների կողմից եւ երիտասարդների համար շատ կարևոր է եւ մեծ պատիվ է ունենալ իրավունք որոշում կայացնել սեփական երկրի համար եւ ունենալ ներգրավվածություն կարևոր հարցերում սեփական կարծիքը ներկայացնելու համար։